օգտվելու եւ չվճարելու համար տուգանք են սահմանել 15,000 դրամ։ Պետությունը մենակ տուգանքով է փող աշխատում, ոչ մի բանով։ Մենակ տուգանքներով։ Ժողովրդին ապուշի տեղ են դրել որտեվ։ Ինձ դա չի հետաքրքրում։ Դե հիմա ով թող օգտագործողները իմանան, լավ ա թե վատ ա, ինչ իմանամ։ Հա, բայց ոնց որ չի հաստատվել դեռ։ Բայց ըստ ձեզ ինչու են նման որոշում փորձում կայացնել։ Ինչու են։ Վախացնում են ուղղակի մարդկանց։ Ընդամենը դա։ Կարելի է ուրիշ ձևով, բայց ոչ այդքան տուգանք։ Այդ ուղղակի վախացնում են։ Տեղյակ չեմ։ Ես այս երկրի քաղաքականությունից ընդհանրապես ոչինչ չեմ հասկանում։ Դե կներեք, այդ վճարը, տուգանքները միշտ է եղել է, թեկուզ սովետի Բայց առաջ 15,000 դրամ չի եղել։ Դե հիմի թող վախենան 15,000-ից ու վճարեն։ Տեղյակ եք, որ տրանսպորտից օգտվելու եւ չվճարելու համար 15,000 դրամ տուգանք։ Ճիշտ են անում, շատ։ Տեղյակ եմ, երեկ եմ տեղեկացել, բայց իրենք իրենց որոշումները։ Բան չեմ կարող ասել։ Տեղյակ եք, որ տրանսպորտից օգտվելու եւ չվճարելու համար տուգանք են սահմանել 15,000 դրամ։ Երեկ մի թեթև կարդացել եմ։ Ըստ ձեզ ինչու են այդ որոշումը կայացրել։ Դե ժողովուրդը երի մարդիկ նստում են առանց գումարի իջում են, էդ էլ ճիշտ չի, բայց 150 դրամն էլ թանկ է, էլի։ 100 դրամ լավ ա մնար 100 դրամ, այդ ձև բոլորն էլ կվճարեին ինձ թվում ա, քան սա 150 դրամ։ Ոչ բոլորն են ի վիճակի 150 դրամ վճարել։